Ժողովուրդ ջան, բարի լույս, ոնց եք։ Անկախ նրանից, որ ես ընդհանրապես այսօր չեմ քնել ու ահա որ հոգնած եմ, բայց տրամադրությունս շատ բարձր է, դրսում պլյուս, կարծեմ 10, որտեղ շատ տաք է, այն որ այս կուրտկեն էլ հագել եմ, բայց իմ համար շոգ է արդեն։ Մի խոսքով, շտապում եմ գնամ եղունգս սարքեմ, որը որ կոտրել եմ, ու հանդիպման շատ կարևոր, շատ հետաքրքիր։ Փաստորեն դրսում պլյուս 16 աստիճանը, պատկերացնում եք, հենց նստեցի մեքենա խոտտվեցի ու տեսա 16 է ցույց տալիս, շատ տաք է, այն որ ոնց որ ամառ լինի, Մոսկվայից հետո որ вообще ոնց որ ամառ լինի, այնտեղի մառոզներից հետո շատերը գրում եք՝ Ժաննա ջան, քեզ որտեղից այդքան էներգիա, այն որ սա գիշեր չես քնում, անդհատ երկու օրը մեկ ինչ-որ միտեղ թռնում ես, տեղ, այնտեղ գործերով, միջոցառումների, տարբեր հանդիպումների, իմ էներգիան անսպառ է։ Այո, շատերը այն որ ասում են, քո մի օրվա գործերը, քո մի օրվա գրաֆիկը մենք մի շաբաթում ենք անում, մի ամսում ենք անում, ես մի օրում եմ անում, այո։ Այն որ ասում մարդու սիրտը ու խիղճը ու ամեն ինչը հանգիստ լինի, ես կոնկրետ իմ պահով տենց է, ես ամեն ինչ ֆիզիկապես կհասցնեմ անում, մեկ էլ տրամադրությունս։